Ասել, որ այսօր եզդիական նոր տարին է եւ ես ուզում եմ Հայաստանի եզդիական համայնքին շնորհավորել այդ տոնի կապակցությամբ մեր եղբայրներին եւ շնորհակալություն հայտնել, որ այն բոլոր ջանքերի եւ ներդրման համար, որ նրանք ներդնում են մեր ընդհանուր հայրենիքի կայացման եւ զարգացման գործում։ Շնորհավոր եզդիական նոր տարի։ Մեծարգո նախագահող, ազգային ժողովի հարգելի փոխնախագահներ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի պատգամավորներ, սիրելի ժողովուրդ, ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին 2020 թվականի տարեկան զեկույցը։ 2019 թվականը մեզ համար, Հայաստանի Հանրապետության համար աննախադեպ հաջող տարի էր եւ 19 թվականին մենք ունեցանք վերջին 10 տարվա համար աննախադեպ բարձր տնտեսական արդյունքներ, 7.6% տնտեսական աճ եւ շուրջ 63 միլիարդ դրամով գերակատարեցինք բյուջեի եկամտային մասի նախապես ծրագրավորված պլանը։ 2020 թվականի հունվար-փետրվարին տնտեսական աճի այս դինամիկան շարունակվեց։ 20 թվականի հունվար-փետրվարին Հայաստանի Հանրապետությունում արձանագրվեց ավելի քան 9% տնտեսական ակտիվության ցուցանիշ, բայց մարտից արդեն Հայաստան մուտք գործեց կորոնավիրուսը եւ մեր մոտ սկսեց ճգնաժամային մի ժամանակաշրջան եւ թվում էր, թե կորոնավիրուսը մեզ համար լինելու է 20 թվականի վատագույն հիշողությունը, բայց սեպտեմբերին մենք ունեցանք 44-օրյա պատերազմը մեզ համար ծանր հետևանքներով։ Վերը նշված հանգամանքների բերումով Հայաստանի Հանրապետության կառավարությունը 2020 թվականին իրականացրել է ճգնաժամային կառավարում։ Եվ առաջին փուլում այդ ճգնաժամային կառավարումը կապված էր կորոնավիրուսի հետ, որի արդյունքում այսօրվա դրությամբ Հայաստանի Հանրապետության ավելի քան 200,000 քաղաքացիներ վարակվել են կորոնավիրուսով, տնտեսական ցուցանիշները մեր արդեն ասացի, 2020 թվականին 7.6% տնտեսական անկում ենք ունեցել ենք շուրջ 3770-ից ավելի մահեր կորոնավիրուսից եւ միևնույն ժամանակ իրականացրել ենք հակաճգնաժամային 25 միջոցառում, որի շրջանակներում աջակցություն է ստացել շուրջ 1.1 միլիոն ֆիզիկական անձ, 83,000 իրավաբանական անձ։ Ուզում եմ ընդգծել նաեւ, որ շահառուներին ընդհանուր առմամբ հասանելի է եղել 239 միլիարդ դրամ կորոնավիրուսի հակաճգնաժամային փաթեթի շրջանակներում, որից պետբյուջեի ծախսը 55 միլիարդ դրամ, փոխառու միջոցները պետական բյուջեից 20 միլիարդ դրամ, մնացածը կառավարության խթանող քաղաքականության արդյունքում իրականացվել է բանկային համակարգի միջոցով։ Եվ այնուամենայնիվ կարծում եմ 20 թվականի համար այսօր մեր կարևորագույն ասելիքը պիտի կապված լինի 44-օրյա պատերազմի հետ եւ գիտեք, որ սեպտեմբերի 27-ին սկսվել է պատերազմը Ադրբեջանի հարձակումով։ Պատերազմի մասին իհարկե շատ է խոսվել, բայց ես այսօրվա առիթը պատեհ եմ համարում պատերազմի վերաբերյալ տեղի ունեցած մի շարք շահարկումների, մի շարք ապատեղեկատվությունների եւ մի շարք հարցերի պատասխանը տալու։ Ընդ որում շատ կարևոր է ընդգծել, որ մենք այս ընթացքում ունեցել ենք թյուրըմբռնումներ, ոմանք հատուկ պլանավորված, ոմանք գուցեև ակամա եւ ոչ դիտավորյալ։ Ուզում եմ սկսել գլխավոր շտաբի նախկին պետ Օնիկ Գասպարյանի 2020 թվականի նոյեմբերի 17-ին արած հայտարարությունից։ Նոյեմբերի 17-ին այն ժամանակ դեռ գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանը հայտարարել է, որ պատերազմի 4-րդ օրը անվտանգության խորհրդի նիստի ժամանակ ներկայացրել է մեր կորուստները եւ ստեղծված իրադրության վերաբերյալ զինված ուժերի գնահատականը
նշելով մեջբերում եմ, որ 2-3 օրվա ընթացքում անհրաժեշտ է միջոցներ ձեռնարկել պատերազմը կանգնեցնելու համար։ Ուզում եմ այս ամբիոնից պատասխանատու եւ պաշտոնապես արձանագրել, որ Օնիկ Գասպարյանի նոյեմբերի 17-ի հայտարարության այդ կետը իրականության հետ որևէ աղերս եւ առնչություն չունի։ Չի ասել գլխավոր շտաբի պետը նման բան, դա արձանագրված է պաշտոնապես, այդ թվում ձայնագրությամբ է արձանագրված, ընդհակառակը ասել է, խոսքը սեպտեմբերի 30-ի անվտանգության խորհրդի նիստի մասին է, ընդհակառակը ասել է, որ հակառակորդը ոչ մի առաջխաղացում չի ունեցել, բանակը զինված ուժերը կատարում է իր առջև դրված խնդիրը եւ մինչեւ վերջ կկատարի։ Ընդգծում եմ, գլխավոր շտաբի պետը անվտանգության խորհրդին հայտարարել է, որ բանակը կատարում է իր առջև դրված խնդիրը եւ մինչեւ վերջ կկատարի։ Ընդ որում ուզում եմ ընդգծել, որ գլխավոր շտաբի պետը սեպտեմբերի 30-ին չէր էլ կարող նման հայտարարություն անել։ Մի պարզ պատճառով, որովհետև 2020 թվականի օգոստոսի 21-ին անվտանգության խորհրդի նիստում ունեցած ելույթում զեկույցում, խնդրում եմ ուշադրություն դարձրեք ամսաթվին, 2020 թվականի օգոստոսի 21-ին հավաստիացրել է Արցախյան ուղղությամբ մենք կարող ենք արկա ուժերով ու միջոցներով ոչ միայն ներողություն ուժերով ու միջոցներով ոչ մի քայլ հետ սկզբունքով հետ մղել, ձախողել հակառակորդի հարձակումը եւ ջախջախել նրա խմբավորումները։ Էլ եմ ասում, գլխավոր շտաբի պետը 2020 թվականի օգոստոսի 21-ին անվտանգության խորհրդի նիստում անվտանգության խորհրդին զեկուցել է Արցախյան ուղղությամբ Հայաստանի զինված ուժերը կարող են արկա ուժերով եւ միջոցներով ոչ մի քայլ հետ սկզբունքով հետ մղել, ձախողել հակառակորդի հարձակումը եւ ջախջախել նրա խմբավորումները։ Սա Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի գնահատականն է եղել 2020 թվականի օգոստոսի 21-ին եւ 2020 թվականի սեպտեմբերի 30-ին։ Այս ամենը սակայն չի նշանակում, թե Հայաստանի քաղաքական ղեկավարությունը միջոցներ չի ձեռնարկել րոպե առաջ հրադադար հաստատելու ուղղությամբ։ Ես ուզում եմ ձեր բոլորին հիշեցնել, որ մենք ամենաբարձր մակարդակով 3 անգամ ունեցել ենք հրադադարի վերաբերյալ պաշտոնական հայտարարություններ եւ պայմանավորվածություններ։ Առաջին պայմանավորվածությունը տեղի է ունեցել հոկտեմբերի 10-ին Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվայում եւ արտաքին գործերի նախարարների հանդիպման արդյունքում ընդունվել է հետեւյալ հայտարարությունը։ Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները հայտարարում են. Ի պատասխան Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի ուղերձի եւ համապատասխան Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևի պայմանավորվածությունների կողմերը համաձայնեցին ստորև ներկայացված քայլերի շուրջ։ Առաջին 2020 թվականի հոկտեմբերի 10-ի ժամը 12:00-ից մարդասիրական նպատակներով հայտարարվում է կրակի դադարեցման մասին ռազմագերիների եւ պահվող այլ անձանց զոհվածների մարմինների փոխանակման համար Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ վերջինիս չափանիշների համաձայն։ Երկրորդ կրակի դադարեցման հստակ պարամետրերը կհամաձայնեցվեն հավելյալ։ Երրորդ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետությունը ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների միջնորդությամբ կարգավորման հիմնարար սկզբունքների հիման վրա ձեռնմուխ են լինելու առարկայական բանակցությունների խաղաղ կարգավորմանը շուտապույտ հասնելու նպատակով։ Կողմերը վերահաստատում են բանակցային գործընթացի ձևաչափի անփոփոխությունը։ Կրկնում եմ, այս հայտարարությունը ընդունվել է 2020 թվականի հոկտեմբերի 10-ին։
Ինչու չի կայացել հրադադարը։ Մի պարզ պատճառով։ Ադրբեջանը չի պահպանել հրադադարը Թուրքիայի այն հայտարարությունների ֆոնին, որ իրենց կարծիքով Ադրբեջանը չպետք է պահպանի հրադադարը։ Հաջորդ նման պայմանավորվածությունը տեղի է ունեցել 2020 թվականի հոկտեմբերի 18-ին։ Հետևյալ հայտարարությամբ զուգորդված Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը որոշել են հոկտեմբերի 18-ին տեղական ժամանակով ժամը 00-ից հաստատել մարդասիրական զինադադար, այսինքն կեսգիշերից։ Այս որոշումը կայացել է ի շարունակություն ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրները ներկայացրող Ֆրանսիական Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահների հոկտեմբերի 1-ին արված հայտարարության, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հոկտեմբերի 5-ին արված հայտարարության եւ համաձայն հոկտեմբերի 10-ին Մոսկվայում ընդունած համատեղ հայտարարության։ Այս պայմանավորվածությունը ձեռք է բերվել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի միջնորդությամբ։ Հրադադարը չի պահպանվել կրկին Ադրբեջանի կողմից։ Հաջորդ հրադադարի մասին պայմանավորվածությունը ձեռք է բերվել 2020 թվականի հոկտեմբերի 26-ին, այս անգամ արդեն Միացյալ Նահանգների միջնորդությամբ։ Այդ միջնորդական ջանքերի արդյունքում ընդունվել է հետևյալ հայտարարությունը։ Հայաստանի արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանը եւ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը հոկտեմբերի 24-ին հանդիպում ունեցան ԱՄՆ պետքարտուղարի տեղակալ Սթիվեն Բիգանի հետ եւ վերահաստատեցին իրենց երկրների հանձնառությունը կյանքի կոչելու եւ պահպանելու հումանիտար հրադադարի վերաբերյալ պայմանավորվածությունները, որոնք ձեռք են բերվել Մոսկվայում հոկտեմբերի 10-ին եւ վերահաստատվել հոկտեմբերի 17-ին Փարիզում արված հայտարարությամբ համահունչ ԱՄՆ նախագահ Դոնալդ Տրամփի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի եւ Ֆրանսիայի նախագահ Վլադիմիր Պուտինի կողմից հոկտեմբերի 1-ին արված հայտարարությամբ։ Հումանիտար հրադադարն ուժի մեջ կմտնի հոկտեմբերի 26-ին տեղական ժամանակով 08:00-ին։ Միացյալ Նահանգները խթանեցին ինտենսիվ բանակցություններ ԱԳ նախարարների եւ Մինսկի խմբի համանախագահների միջև Հայաստանին եւ Ադրբեջանին ԼՂ հակամարտության խաղաղ կարգավորմանը մոտեցնելու նպատակով։ Ես ուզում եմ հիշեցնել, որ բոլոր երեք հայտարարությունների մեջ հղում է արված հոկտեմբերի 10-ին Մոսկվայում արված հայտարարությանը, որտեղ արձանագրվում է, որ բանակցային գործընթացը պետք է տեղի ունենա ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում եւ ֆորմատի փոփոխություն տեղի չի ունենում, բայց հերթական հայտարարությունը հրադադարը նույնպես չի պահպանվել Ադրբեջանի կողմից։ Շատ է շահարկվել այն մասին, թե ինչ է տեղի ունեցել հոկտեմբերի 19-ին եւ հոկտեմբերի 19-ից հետո։ Տեղի է ունեցել հետեւյալը. վերլուծելով իրադրությունը եւ խորհրդակցելով Արցախի նախագահի եւ զինված ուժերի գլխավոր շտաբի հետ, ես որոշել եմ, որ մենք պետք է որոշակի նաեւ ծանր զիջումների ճանապարհով հասնենք հրադադար։ Եվ այդ կապակցությամբ հրավիրել եմ անվտանգության խորհրդի նիստ, որին մասնակցել են խորհրդարանական խմբակցությունների ներկայացուցիչները, այդ թվում ընդդիմադիր, ընդ որում ես ասել եմ, որ խորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչներին հրավիրել եմ ոչ թե նրանց հետ պատասխանատվություն կիսելու, այլ ուղղակի նրանց տեղեկացնելու համար, որովհետև այս պահին տեղի ունեցողի վերաբերյալ չեմ կարող հրապարակային հայտարարություն անել, որովհետև եթե հանկարծ հակառակ կողմը չընդունի մեր առաջարկը, այդ հայտարարությունները մեր ընդհանուր իրադրության վրա դրական չեն ազդի։ Ավելին, ասեմ նաև անվտանգության խորհրդի նիստին մասնակցել են Հանրապետության նախագահը եւ Վեհափար Հայրապետը։ Նույն օրը ես հրավիրել եմ արտախորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչներին եւ ելի տեղեկացնել եմ նրանց կատարվող իրադարձությունների մասին։ Կրկնել եմ հատուկ, որ ես չեմ հրավիրել նրանց հետ պատասխանատվություն կիսելու կամ պատասխանատվություն նրանց վրա դնելու համար։ Հրավիրել եմ ուղղակի տեղեկացնելու համար, թե ինչ է տեղի ունենում։ Որից հետո ես համաձայն պայմանավորվածությամբ զանգահարել եմ Ռուսաստանի Դաշնության նախագահին եւ ասել եմ, որ մենք ուզում ենք հրադադար Ադրբեջանի տարածքների 5 գումարած 2 ձևաչափով վերադարձի պայմանով, մի պայման, որ նախկինում էլ միջնորդների կողմից Հայաստանի Հանրապետությանը առաջադրված ա եղել ամենատարբեր ֆորմատներով։ Այս
խոսակցության համատեքստում է, որ մենք մանրամասն քննարկում ենք ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ, եւ նա ասել է, մենք ընդհանուր ըմբռնում ենք ձեռքբերել, սա շատ կարևոր արձանագրում է, որ մենք արձանագրել ենք, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ մենք նույն կերպ ենք ձևակերպում կամ ունենք ընդհանուր ձևակերպում իրադրության հաղթահարման, գիտեք, որ այնտեղ փախստականների վերադարձի հարց է եղել, ադրբեջանցի ներքին տեղահանվածների հարց է եղել վերադարձի Լեռնային Ղարաբաղ, եւ ես ասել եմ, որ մենք սկզբունքորեն այդ հարցի հետ կապված առարկություն չունենք, չենք ունենա, եթե մենք հարցը ինչ որ կերպ փոխկապակցենք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման process-ի հետ, որից հետո Ռուսաստանի նախագահը ունեցել է խոսակցություն Ադրբեջանի նախագահի հետ, ինչի արդյունքում պարզ է դարձել, որ ադրբեջանական կողմը կտրականապես չի ընդունում Հադրութի շրջանի դեօկուպացիայի մեր առաջարկը, մեր պահանջը, երկրորդը պահանջում է, որպեսզի անկախ ներքին տեղահանվածների հարցը որևէ ձևով վերադարձի հարց, այդ թվում Շուշի չկապվի կարգավիճակի ճշգրտման հետ, եւ նաեւ սա նոր դետալ է, որը ես պետք է նախկինում չեմ ասել այս դետալի մասին, նաեւ ակնարկ է եղել այն մասին, որ ոչ թե պետք է լինի 5 գումարած 2 բանաձևով տարածքների վերադարձ, գումարած սրան, այլ պետք է լինի 7 տարածքների վերադարձ։ Դա ասվել է որպես ակնարկ այն դեպքի համար, եթե մենք մինչև այս կետը առաջադրված պայմաններին համաձայնենք։ Եվ այս մանրամասները ինչու եմ նշում, որովհետև Ադրբեջանը ինչպես պատերազմից առաջ, այնպես էլ պատերազմի ընթացքում ըստ էության չի ընդունել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման օրակարգը, եւ սա եղել է, խնդրում եմ ուշադրություն դարձրեք, այսինքն Ադրբեջանը ընդհանրապես կտրականապես մի X պահից հրաժարվել է օրակարգ մտցնել կամ ավելի ճիշտ օրակարգային հարցի կարգավիճակով քննարկել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը, եւ սա եղել է ուշադրություն դարձրեք 2016 թվականի 4-օրյա եւ 2021 թվականի 44-օրյա պատերազմի հիմնական ներողություն 2020 թվականի 44-օրյա պատերազմի հիմնական պատճառը։ Եվ հենց սա եմ նկատի ունեցել 2020 թվականի սեպտեմբերի 27-ին, այսինքն պատերազմի առաջին օրը այս ամբիոնից հետևյալ հայտարարությունը անելիս եւ ներողություն եմ խնդրում ինքս ինձնից մեջբերում անելու համար։ Եվ այսպես այս նույն ամբիոնից 2020 թվականի սեպտեմբերի 27-ին հայտարարել եմ մեջբերում ըստ էության Հայաստանի առաջ հետևողական եւ շարունակական պայման է դրվել զիջել առնվազն անվտանգության գոտին, այսինքն 7 շրջանները, առանց որևէ նախապայմանի, առանց որևէ կարգավիճակային ճշգրտման։ Էլ չեմ ասում, որ Ադրբեջանը շատ հստակ, այդ թվում նաև հրապարակային ընդգծել է, որ ինքը պատրաստ չէ ընդունել Լեռնային Ղարաբաղի որևէ այլ կարգավիճակ, որը կամ նույնը կլինի, կամ մի քիչ բարձր կլինի Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզից։ Ես ուզում եմ մենք բոլորս սա հստակ արձանագրենք, որովհետև ես գիտեմ, որ լինելու են հարցեր եւ հարցադրումներ, արդյոք կարող էինք խուսափել եւ ինչ պիտի անեինք, որ խուսափեինք այդ իրավիճակից, սա շատ կարեւոր նյուանս է։ Պիտի անեինք մի բան, համաձայնվեինք, որ Արցախը Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ է, ինքնավար մարզ գուցե մի փոքր ավել լիազորություններով։ Եթե մենք սրան համաձայնենք, մենք հենց հիմա կարող ենք ամեն ինչ կանգնեցնել։ Ուզում եմ, որ Հայաստանի խորհրդարանը արձանագրի, եւ ես ուղիղ հարց եմ տալիս։ Մենք համաձայն ենք այսպիսի լուծման, եթե այո, մենք հենց այսօր կարող ենք լուծել այս հարցը։ Եվ այս հայտարարությունը արել եմ պատգամավոր Ուրի Խանյանի հարցին ի պատասխան։ Ինչու եմ ես այսպես դրել հարցը։ Որովհետև մենք մեր իշխանությունը, մեր կառավարությունը Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորումը այո պիտի արձանագրենք, ժառանգել ենք փակուղային, նախապատերազմական եւ յետպատերազմական վիճակում։ Ինչ հիմքեր ունեմ նման պնդում անելու։ Այս մասին են վկայում
Սա ապացուցվում է 2018 թվականի ապրիլի 17-ին այս ամբիոնից վարչապետի ընտրության ժամանակ Սերժ Սարգսյանի արած երկու հայտարարությունները։ Այդ օրը պատասխանելով Կարեն Բեքարյանի հարցին Սերժ Սարգսյանը ասել է. բանակցային գործընթացը լավատեսություն չի ներշնչում, բայց ավելի հստակ ասած այդ բանակցային գործընթացը ուղղակի կանգնած է։ Կանգնած է, որովհետև այդ բանակցությունների արդյունքից Ադրբեջանի ղեկավարության ակնկալիքները անիրատեսական են, անընդունելի մեզ համար։ Մեջբերման ավարտ։ Այդ նույն օրը պատգամավոր Սամվել Նիկոյանի հարցին ի պատասխան Սերժ Սարգսյանը հայտարարել է. Մեջբերում։ Նախ պետք է ասեմ, որ ապրիլյան պատերազմը եւ անակնկալ էր եւ անակնկալ չէր այն առումով, որ շատ դեպքերում մարդիկ գրեթե համոզված են ինչ-որ բանում, բայց ներսում հույս են փայփայում, որ հակառակորդը կամ գործընկերը կղեկավարվի առողջ տրամաբանությամբ եւ չի գնա քայլերի, որոնք վնասակար են երկու կողմի համար էլ։ Այս առումով մենք դաս առաջին պետք է համարենք այն, որ այլևս բանալի բառը այլևսն է։ Այս առումով մենք դաս առաջին պետք է համարենք այն, որ այլևս գոնե շատ տևական ժամանակ երբեք մենք չպետք է հույս փայփայենք, որ Ադրբեջանի ղեկավարությունը թողնելու է իր ուխտադրուժ մոտեցումները, թողնելու է իր ցանկությունը ուժով լուծելու Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը, մեջբերման ավարտ։ Մենք ըստ էության 2017 թվականին ունեցել ենք մի վիճակ, որ բանակցային գործընթացում Հայաստանի Հանրապետությունը հասել էր իր կարմիր գծերին եւ մի բան էլ հատել էր այդ կարմիր գծերը։ Եվ սրա մասին է վկայում 2016 թվականի նոյեմբերի 17-ին Սերժ Սարգսյանի «Ռոսիա Սեգոդնիա» լրատվական գործակալությանը տված հարցազրույց, որից անում եմ հետևյալ մեջբերումը։ Մենք մի քանի անգամ մոտ էինք ստորագրելու փաստաթուղթը, որտեղ բոլոր այդ սկզբունքները հստակ արտացոլված էին։ Այսինքն հայկական կողմերը Լեռնային Ղարաբաղն ու Հայաստանը թողնում են այն տարածքները, որոնք ներկայումս զբաղեցված են որպես անվտանգության գոտի։ Այն տարածքները, որոնց մասին ադրբեջանցիներն ասում են, որ դրանք օկուպացված են, անվանում են բռնազավթված ադրբեջանական 7 շրջանները։ Այն տարածքները, որոնք ադրբեջանցիներն անվանում են բռնազավթված։ Թողնում ենք տարածքները հեռանում, այսինքն դա տարածքային ամբողջականության սկզբունքն է։ Բայց առաջին կետում հստակ գրված էր, որ Լեռնային Ղարաբաղի վերջնական իրավական կարգավիճակը որոշվելու է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ազատ կամ արտահայտման միջոցով։ Այնուհետև գրված էր, ով է մասնակցելու, ինչպիսի օրակարգ է եւ ամենը։ Լրագրողը հարցը տալիս, այսինքն հանրաքվե։ Սերժ Սարգսյանը պատասխանում է, այո, հանրաքվե։ Հենց դա է եղել ինքնորոշման սկզբունքի մարմնավորումը, բայց ամեն անգամ ադրբեջանական կողմը նոր պահանջներ էր առաջադրում։ Այսինքն, եկեք արձանագրենք, ուր ենք մենք հասել բանակցային գործընթացում։ Մենք հասել ենք միտեղ, երբ որ հայկական կողմը ասում է, Ադրբեջան 7 շրջանները քեզ են վերադարձում, Ադրբեջանն ասում է, ոչ, ավելին պիտի 10։ Հասկանում եք, բանակցային գործընթացը հասել է մի կետ, երբ որ հայկական կողմը, ընդ որում ես ասում եմ շատ կարևոր է, որ ես իմ մեկնաբանությունը չի։ Հայկական կողմը ասում է Ադրբեջան, վերադարձնում եմ 7 տարածքները, հանձնում եմ քեզ 7 տարածքները։ Ադրբեջանն ասում է ոչ, ավելին պետք է 10։ Եվ սրա մասին վկայում է Սերժ Սարգսյանը ևս մեկ հարցազրույց, որ նա տվել է 2017 թվականի հուլիսի 16-ին Արմենիա հեռուստաընկերությանը։ Ինչ արձանագրում։ Մեջբերում։ Ապրիլյան պատերազմը ցույց տվեց, որ Ադրբեջանը հրաժարվում է խնդրի լուծման մադրիդյան տարբերակից, եւ դա հասկանալի դառավ բոլորին։
Ադրբեջանի դիրքորոշումն էլ պարզ է։ Նա ասում է, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը Ադրբեջանի ներքին գործն է, այսինքն Ղարաբաղը Ադրբեջանի բաղկացուցիչ մասն է եւ այդպիսին պետք է շարունակի մնալ։ Ես այդ մեջբերումները արեցի ցույց տալու համար, որ այն ինչ ասել եմ падգամավորի հարցինի պատասխան այս ամբիոնից Հայաստանի ազգային ժողովի առաջ, ժողովրդի առաջ, դա ոչ թե իմ գնահատականն է եղել, այլ բանակցային օբյեկտիվ իրադրություն, որը ապացուցվում է բազմաթիվ փաստերով, այդ թվում ձեռք բերված ուրեմն մեջբերումներով։ Բայց հետպատերազմական շրջանում նախկինում Հայաստանը ղեկավարած անձինք հանդես են եկել հայտարարություններով, որոնք պետք է հստակ պարզաբանվեն։ Մեր իրականության մեջ ստեղծվել է այդ թվում իմ ասած շրջանակի կողմից մի այսպիսի ըմբռնում, թե այն կողմը, որը բանակցություններում, այսպես ասած, ցուցաբերում է ոչ կառուցողական մոտեցում, այդ կողմի նկատմամբ միջազգային հանրությունը ճնշումներ է գործադրում նրան կառուցողական դաշտ բերելու համար։ Սա ուղղակի պարզ մոլորություն է, ժողովրդին եւ բոլորի մոլորության մեջ գցելու փորձ է, որովհետեւ մի X պայից սկսած, առնվազն 2011 թվականից սկսած, երբ որ ադրբեջանական կողմը որդեգրել է ապակառուցողական դիրքորոշումներ, միջազգային հանրությունը ոչ թե Ադրբեջանին համոզել է, որ արի կառուցողական դաշտ, այլ հայկական կողմի առաջ դրել է խնդիր, որ գիտես ավելի շատ զիջումներ արա, որպեսզի հնարավոր լինի Ադրբեջանին բերել կառուցողական դաշտ։ Եվ ընդ որում են պնդումները, որ հարաքվեի շուրջ պայմանավորվածություններ կան, ովքեր պիտի մասնակցեին հարաքվեին։ Ես ուզում եմ պարզաբանել, որ սա նույնպես մեր ժողովրդին մոլորության մեջ գցելու փորձ է։ Այո, բանակցային փաթեթներում այդ թվում 2015-16 թվականներից հետո քննարկող եղել է հարաքվեի դրույթ եւ ասվել է, որ այդ հարաքվեն պետք է արտահայտի Լեռնային Ղարաբաղի, խնդրում եմ ձևակերպումներին ուշադրություն դարձրեք, որովհետեւ առաջին հայացքից ոչ մի տարօրինակ բան այդ ձևակերպումներում չեք գտնելու, որ հարաքվեն պետք է արտահայտի Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչության ազատ կամ արտահայտումը։ Թվում է թե ամեն ինչ նորմալ է, բայց չկա ընդգծում, իսկ որտեղ է տեղի ունենալու այդ հարաքվեն, հարաքվելի արեալը նկարագրված չէ, եւ սա սկզբունքային կարևոր հարց է, որովհետեւ Ադրբեջանը միշտ ունեցել են դիրքորոշումը, որ իր սահմանադրության համաձայն եւ իր տրամաբանության համաձայն իր միջազգայինորեն իր տարածքի մաս համարվող որևէ հատվածի կարգավիճակի հարց կարող է ճշգրտվել միայն այնպիսի հանրաքվեով, որը պետք է տեղի ունենա Ադրբեջանի ամբողջ տարածքում։ Եվ սա եղել է բանակցություններում Ադրբեջանի դիրքորոշում։ Երբ որ հարց է ծագել, թե ոնց ենք մեկնաբանելու այս դրույթը, այդ թվում համանախագահներին այդպիսի հարց առաջադրվել, պատասխանը եղել է այն մեկնաբանությունը, որի շուրջ կհամաձայնվեն եւ Հայաստանը եւ Ադրբեջանը, ահա այդ մեկնաբանությունը ընդունելի է մեզ համար։ Հաջորդ հարցը, իսկ ինչ է նշանակում Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչություն։ Իսկ ինչ է դա նշանակում։ Ադրբեջանի մեկնաբանմամբ դա նշանակում է ներքին տեղահանվածներ, այդ թվում տեղահանումից հետո նրանց ընտանիքի անդամներ, որոնք ծնվել են դրանից հետո, եւ եկեք արձանագրենք, որ ըստ ամենայն դեպս եղած տվյալների հայտնի իրադարձությունների բերումով Արցախյան առաջի պատերազմի համատեքստում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքից հեռացել է շուրջ 40,000 ադրբեջանցի, շուրջ, եթե ոչ ավել, գոնե պաշտոնական տվյալներով։ Հաջորդ հարցը, իսկ ինչ կոնկրետ հարց է դրվելու հարաքվեի, ով է ձևակերպելու այդ հարցը։ Այս հարցին նույնպես հստակ պատասխաններ չեն եղել։ Եվ շատ կարևոր է մի սկզբունքային կարևոր նրբություն,
որ երկար ժամանակ եւ հետեւողականորեն թաքցվել է հայ հարությունից։ Երբ որ ասվում է Սերժ Սարգսյանի կողմից, որ Ադրբեջանը հրաժարվում է խնդրի լուծման մադրիդյան տարբերակից, սա պետք է հասկանալ, թե ինչ է նշանակում։ Ուրեմն մադրիդյան տարբերակում կա մի այսպիսի հասկացություն, միջանկյալ կարգավիճակ։ Ադրբեջանը ըստ էության 2011 թվականից սկսած հրաժարվում է միջանկյալ կարգավիճակի քննարկումից եւ թվում է, թե այս պայմաններում բանակցային հմտությունների արդյունքում հայկական կողմը կարողանար հասնել նրան ճիշտ քաղաքականության արդյունքում, ճիշտ արտաքին քաղաքականության արդյունքում, հայ-ամերիկյան, հայ-ֆրանսիական, հայ-ռուսական, ճիշտ հարաբերությունների կառուցման արդյունքում պետք է հասնել նրան, որ միջնորդները Ադրբեջանին համոզեին, որ գիտես ինչ արի ես միջանկյալ կարգավիճակը ընդունի։ Բայց փաստն այն է, որ Ադրբեջանի այս դիրքորոշումը 2014-15 թվականներից սկսած արժանացել է միջնորդների աջակցությանը եւ 2016 թվականի ապրիլյան պատերազմը սկսել է այն բանից հետո, երբ միջնորդների կողմից հայկական կողմին առաջարկվել է, որ հայկական կողմը հրաժարվի միջանկյալ կարգավիճակի արձանագրման պահանջից։ Ես ուզում եմ հստակ արձանագրենք։ 2016 թվականի ապրիլի 2 ամիս առաջ միջնորդների կողմից եղել է հստակ առաջարկ, որ հայկական կողմը հրաժարվի միջանկյալ կարգավիճակի արձանագրման ձգտումներից։ Հայկական կողմը հրաժարվել է եւ դրանից 2 ամիս անց սկսել է ապրիլյան պատերազմը, որը տարածքային կորուստներից հետո կանգնեցնելու հանգամանքով ըստ էության դառնում է պիտի դառնար իմ նշած օրակարգի, այսինքն միջանկյալ կարգավիճակից հրաժարումի պարտադրում։ Եվ կրկին ուզում եմ անդրադառնալ Հայաստանում նախկինում ղեկավարած անձանց արած հայտարարություններին, մասնավորապես Քոչարյանը, Ռոբերտ Քոչարյանը 2020 թվականի դեկտեմբերի 4-ին 5-րդ ալիքին տված հարցազրույցում հայտարարել է. կարելի է մի շարք օրինակներ բերել։ Այս ամենահամադրության մեջ միասին ստեղծել է մի վիճակ, երբ դու Ադրբեջանին շանս չես թողել հույս պահելու, որ դիվանագիտական ճանապարհով ինքը կարող է որևէ բանի հասնել։ Իսկ եթե այսպիսի շանս չես թողնում, մնում է պատերազմը։ Սա ուղղակի հանճարեղ նախադասություն է, որը արտահայտում է հայկական կողմի 20-ամյա դիվանագիտության եւ բանակցային տրամաբանություն։ Այսինքն հայկական կողմը բանակցությունների շուրջ ունեցել է մի խնդիր, անընդհատ հույս ներշնչել Ադրբեջանին, որ նա բանակցությունների արդյունքում կհասնի այն բանին, ինչ ինքը ուզում է։ Իսկ ինքը ուզում է, որ Ղարաբաղը լինի իր կազմում մշակութային կամ որևէ ինքնավարության կարգավիճակում, իսկ եթե հնարավոր է, նույնիսկ առանց դրա։ Բայց եթե դու 20 տարի անընդհատ հույս ես տալիս, գալիս է պահը, երբ որ այդ հույսը պիտի արդարացնես։ Չի կարող լինել այնպես, որ դու 20 տարի հույս տաս, հույս ես տալիս, պետք է արդարացնես այդ հույսը։ Եվ սա ամենամեծ ձախողումն է, երբ որ ամբողջ հայ ժողովրդին
Ներշնչվել է, որ գիտեք ինչ, մենք պետք է հրաժարվենք մեր բոլոր իրավունքներից։ Մենք պետք է հրաժարվենք Արցախյան շարժման բոլոր արդյունքներից։ Շրջանառության մեջ է դրվել ամենաանհեթեթ թեզը, որ կարելի էր դնել։ Ամենավատ բանակցությունները ավելի լավ են, քան ամենալավ պատերազմը։ Ավելի մեծ անհեթեթություն դժվար էր հորինել, որ ամենավատ բանակցությունները բերում են ամենավատ պատերազմի։ Էլ չեմ ասում, որ հենց Ռոբերտ Քոչարյանի ժամանակներում 97-98 թվականներին ոչ միայն հույս են տվել Ադրբեջանին, որ Ադրբեջանը կհասնի իր նպատակին, այլև երաշխիք են տվել, եւ այդ երաշխիքը Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս թողելն էր։ Հիմա Լևոն Տեր-Պետրոսյանն ու Ռոբերտ Քոչարյանը հիմա չգիտեմ վիճում են թե չեն վիճում, բայց մի 2 տարի առաջ վիճում են, ով է իրանցից դուրս թողել։ Բայց առանց Ղարաբաղի բանակցությունների գնալը երաշխիք է եղել Ադրբեջանին, որ նրանք հույս եւ երաշխիք, որ նրանք պիտի հասնեն իրենց նպատակին։ Ինչ պիտի անեին։ Այո, ինչ մենք փորձեցինք անել 2019 թվականին ասելով, որ մենք առանց Ղարաբաղի չենք պատկերացնում բանակցություն եւ հարցի լուծում, իրենք պետք է անեին 97-98 թվականին, որտեղ այն ժամանակ Ադրբեջանը պատրաստ չէր եւ չէր կարող ռազմական լուծում տալ խնդրին։ Եվ մենք ոչ միայն մեզ չէինք խափի, թե մենք բանակցություններով խնդիր ենք լուծում, այլև Ադրբեջանին զուգահեռ կպատրաստվեինք պատերազմի եւ ոչ թե զինվորի հացը գողանալով Բադեն-Բադեններում, Եվրոպաներում, Փարիզներում դղյակ կառնեինք։ Ռոբերտ Քոչարյանը ասում է, եթե վարչապետը լիներ թուրքական գործակալ, կաներ այն ամենը, ինչ արվել է։ Եթե Ռոբերտ Քոչարյանը լիներ թուրքական գործակալ եւ 97-98 թվականներին, եթե Հայաստանը ղեկավարեին թուրքական գործակալներ, ամենամեծ ծառայությունը, որ նրանք կարող էին մատուցել Ադրբեջանին, Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս թողելն է, երաշխիք տալով, որ նրանք ներքուստ Ղարաբաղը համարում են Ադրբեջանի մաս։ Եթե Ռոբերտ Քոչարյանը լիներ թուրքական գործակալ, այո, նրա օրոք Հայաստանի խորհրդարանում կգնդակահարեին Վազգեն Սարգսյանին եւ Կարեն Դեմիրճյանին, որովհետեւ ում եթե ոչ թուրքական գործակալի օրոք կարող էր գործակալների օրոք, եթե ազգային անվտանգության ծառայությունը 1999 թվականին ղեկավարվեր թուրքական գործակալի կողմից, այո կգնդակահարեին խորհրդարանում Հայաստանի Արցախյան հաղթանակի հեղինակին եւ Հայաստանը արդյունաբերական երկիր դարձրած առաջնորդին։ Այո, դա կարող էր տեղի ունենալ մի պայմաններում, եթե նրանց անվտանգությունը ապահովված լիներ թուրքական գործակալների կողմից։ Էլ չեմ ասում, որ 1998 թվականին իշխանության հասնելով Քոչարյան-Սարգսյան զույգը դավաճանություն էր համարում Ղարաբաղի հարցը փուլային եղանակով լուծելու հնարավորությունը, նույնիսկ դա քննարկելը։ Մինչդեռ 2018 թվականի դրությամբ սեղանին է եղել բանակցային մի փաթեթ, որը վերնագրված է այսպես. Декларация о первом этапе и о дальнейших шагах в Нагорно-Карабахском урегулировании. 98 թվականին նրանք համարում էին, որ Ղարաբաղի հարցը չի կարող փուլային տարբերակով լուծվել։ Եվ նրանց գործունեության արդյունքում մենք հասանք մի կետի, որտեղ սեղանին դրված է Декларация о первом этапе и о дальнейших шагах в Нагорно-Карабахском урегулировании. Եվ որտեղ է հետևությունը, որտեղ է եզրակացությունը, որտեղ է վճիռը, որ այո Քոչարյան-Սարգսյան զույգը
1998 թվականին Ղարաբաղի հարցը օգտագործելով իշխանության հասնելու համար 20 տարվա ընթացքում տանուլ է տվել Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացը, առաջին Արցախյան պատերազմում տարած հաղթանակը, հայ ժողովրդի բոլոր զրկանքները տանուլ են տվել, խուրդել են մանրել են Բադեն-Բադեններում, հունական կղզիներում առանձնատներ կառուցելով, Փարիզներով ու Հռոմներում հյուրանոցներ ու առանձնատներ կառուցելով ու ձեռք բերելով։ Տանուլ են տվել դիվանագիտության դաշտում, տանուլ են տվել բանակաշինության դաշտում, ոտի վրա բանակի կենացը խմելով, զինվորի հացը գողանալով, տանուլ են տվել ենթակառուցվածքների և ընդհանրապես պետության զարգացման հարցում։ Սա 2017 թվականին արված վերլուծություն է, 2017 թվականին արված վերլուծություն է ֆինանսավորված այն ժամանակ գործած իշխանությունների կողմից։ Սա անդիմությունը չի ֆինանսավորել, սա իշխանությունն է ֆինանսավորել։ Ըստ այդմ կրիտիկական ենթակառուցվածքների զարգացման տեսակարար կշռով Հայաստանի Հանրապետությունը պայմանական միավորներով 11 հաշվով զիջել է Ադրբեջանին դեռ 2017 թվականին։ Սա իշխանական ֆինանսավորմամբ արված վերլուծություն է։ Ընդ որում այս հաշվարկի մեջ հաշվի չեն առնված էլեկտրաէներգետիկ համակարգը, տրանսպորտը և սպառազինությունը։ Եթե սրանք ներառեին, այս հարաբերակցությունը կլիներ 21։ Հաջորդը, ուզում եմ այս վերլուծությունից ևս մի անդրադարձ անել։ Էլի նույն վերլուծություն։ Հայաստանի Հանրապետությունում ռազմարդյունաբերական համակարգը սկսեց ձևավորվել միայն 2016 թվականի ապրիլից։ Այդ ժամանակ էր, որ օրենսդրություն ընդունվեց, ինստիտուցիոնալ տեսք ստրվեց։ Ադրբեջանից 11 տարի ուշացումով։ Կառուցվածքային առումով ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտը նախարարական մակարդակով Հայաստանում կազմավորվել է միայն 2016 թվականին, Ադրբեջանից 12 տարի ուշացումով։ Բարձր տեխնոլոգիաների ոլորտը Հայաստանում ի տարբերություն Ադրբեջանի նախարարական մակարդակով 2017 թվականին տակավին ձևավորված չէր, մինչդեռ Ադրբեջանին 13 տարի առաջ այդ ոլորտում նախարարություն էր ձևավորված։ Եվ 2017 թվականին Ադրբեջանը ուներ երկրի ուղեծրում 3 արբանյակ, որոնցից մեկը հետախուզական, որը գնել էր։ Այո, Ադրբեջանը հետախուզական արբանյակ էր գնում, իսկ Հայաստանի իշխանությունները գնում էին հողամասեր հունական կղզիներում, Եվրոպաներում, այնտեղ որտեղ հնարավոր էր։ Եվ ուրեմն պետք է արձանագրել, որ մենք պիտի ասենք, որ այո, նրանք տանուլ են տվել պետության ինստիտուցիոնալ կայացման հարցում, պետությունը վերածելով մի մաֆիոզ կառույցի, որը քամում է Հայաստանի կենսական միջոցները։ Ու այդ մաֆիոզ կառույցները մինչև այսօր իրենց շոշափուկները ունեն ամենուր։ Սկսած դատական համակարգից, վերջացրած ցավոք սրտի, մինչև անգամ մենք տեսանք դրա կոնկրետ երևույթները զինված ուժերում։ Ու մենք պետք է արձանագրենք, որ մենք կռիվ ենք տվել ընդդեմ այդ 20-ամյա դավաճանության, ընդդեմ այդ 20-ամյա կապիտուլյացիայի։ Բայց նույնիսկ բուն կռվի և պատերազմի ժամանակ նրանք պաշտպանել են իրենց պարտությունը։ Մեր հասցեին հնարավորինս բարձր գոռալով դավաճան, որ իրենց դավաճանությունը քողարկեն։ Մեր հասցեին հնարավորինս բարձր գոռալով կապիտուլյանտ, որ իրենց կապիտուլյացիայից ուշադրությունը շեղեն։ Կապիտուլյանտը դուք եք,
դավաճանը առավել ևս։ Ասում եմ 20 տարի Հայաստանը թալանած իշխած էլիտա են։ Իսկ մենք ամեն օր երբեմն կենաց մահու կռիվ ենք տվել ձեր կապիտուլյացիայի եւ դավաճանության դեմ եւ ուզում եմ այս բարձր ամբիոնից հայտարարել, որ շարունակելու ենք մեր պայքարը, մեր անմնացորդ ու նվիրական պայքարը հանուն ազատ, հզոր, երջանիկ Հայաստանի։ Ու մենք հենց հիմա Հայաստանի Հանրապետության ժողովրդին Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում ասում ենք ուղիղ, սիրելի ժողովուրդ, չհուսահատվեք, չվհատվեք, դուխներդ տեղը, գլուխներդ բարձր, որովհետև այո Հայաստանում կա ապագա, Հայաստանում ապագա կա, Արցախում կա ապագա, Արցախում ապագա կա, հայ ժողովուրդը ունի ապագա եւ մենք միասին կերտելու ենք ազատ երջանիկ եւ հզոր այդ ապագան։ Շնորհակալ եմ։ Ես ուզում եմ մեր բոլորիս ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ մենք այնուամենայնիվ պետք է խոսենք ապագայի մասին։ Ապագայի մասին այդ խոսակցության ամենակարևոր մասը Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորումն է։ Եվ ես ուզում եմ ընդգծել, որ մենք քաղաքական հարց, որպես քաղաքական եւ ոչ թե ռազմական հարց, ուզում եմ բոլորիս ուշադրություն հրավիրել այս փաստի վրա, որպես բանակցային հարց, այո, պետք է դնենք Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքի դեօկուպացիայի խնդիրը։ Մեծելի եմ ասում, մենք սա պիտի ձևակերպենք ոչ թե որպես ռազմական հարց, այլ որպես բանակցային քաղաքական հարց։ Եվ մենք պետք է հետևականորեն շարունակենք Լեռնային Ղարաբաղի համար անջատում հանուն փրկության բանաձևի իրագործումը, որովհետև դուք տեսաք, թե 3 կամ նախորդին ինչ իրադարձություններ տեղի ունեցան Ադրբեջանում։ Դա ուղղակի աներևակայելի մի բան է եւ կարծում եմ մենք բոլոր ամբիոններից, բոլոր հնարավոր տեղերից պետք է հրավիրենք բոլորի ուշադրությունը, որ կարող են պատերազմի տառապանքների եւ զոհերի թանգարան բացվել մի երկրում, որը հայատյատության, ատելության ամենամեծ եւ ամենակարևոր դրսևորումն է։ Եվ սա ամենամեծ հիմքն է, որ մենք միջազգային հանրությանը ցույց դնենք Լեռնային Ղարաբաղի համար անջատում հանուն փրկության սկզբունքի կիրառելիությունը, որը մեր հետագա բանակցային գործընթացի առանցքը պիտի կազմի։ Հաջորդ խնդիրը, որը մեզ համար շատ կարևոր է, հարցն է եւ մենք պետք է պատասխանենք, թե ինչպես է ապահովում մեր երկրի անվտանգությունը։ Պետք է արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետության արտաքին անվտանգության ապահովման առանցքը հայ-ռուսական ռազմական դաշինքն է, որն ամրապնդված է մի քանի տասնյակ ռազմավարական բնույթ ունեցող միջազգային պայմանագրերով եւ փոխադարձ դաշնակցային պարտավորություններով։ Այս առումով Հայաստանի անվտանգության համար գործնական կարևոր նշանակություն ունեն հայ-ռուսական միացյալ զորա խմբավորումը եւ հավաքական անվտանգության Կովկասյան տարածաշրջանում հայ-ռուսական հակաօդային պաշտպանության միացյալ համակարգը։ Այս երկու համակարգերը ձևավորած պայմանագրերի տրամաբանությամբ հարձակումը Հայաստանի վրա նշանակում է հարձակում Ռուսաստանի վրա եւ երկու երկրները համատեղ պետք է դիմակայեն արտաքին մարտահրավերները։ Այս համատեքստում մեկնարկել է նաև Հայաստանի զինված ուժերի բարեփոխումների լայնածավալ գործընթացը, որը նախ կներառնի կառուցվածքային, ապա եւ բովանդակային բարեփոխումներ։ Ռազմավարական հեռանկարում մենք պատկերացնում ենք, որ լրջորեն պետք է քննարկենք Հայաստանի Հանրապետության անցումը պրոֆեսիոնալ բանակի եւ ժամկետային կամ զորահավաքային զինծառայության կառուցվածքը էականորեն
պետք է մենք կարողանանք փոփոխել։ Բացի դա, մենք հույս ունենք եւ մենք քննարկում ենք Հայաստանում ռուսական 102-րդ ռազմաբազայի հնարավորությունները հարստացնելու հարցը, ինչպես նաեւ կան քննարկումներ, պաշտպանության նախարարը այդ մասին արդեն հայտարարել է, որ Սյունիքի մարզում մենք նաեւ 102-րդ ռազմաբազայի հենակետ ստեղծելու վերաբերյալ բավականին արդյունավետ քննարկումներ ենք ունենում Ռուսաստանի մեր գործընկերների հետ, նաև Սյունիքի մարզի մի շարք հատվածներում Հայաստանի պետական սահմանի պահպանությանը մասնակցում են նաև ռուս սահմանապահները։ Ռազմավարական հեռանկարում մենք պատկերացնում ենք, որ Հայաստանի պետական սահմանների այն հատվածների պահպանությունը, որը իրականացնում են Հայաստանի զինված ուժերը, կդրվի սահմանապահների վրա, իսկ բանակի ստորաբաժանումները կզբաղվեն բացառապես մարտական պատրաստականության, մարտունակության բարձրացման հարցերով։ Արցախի անվտանգությունը կշարունակի իրականացնել պաշտպանության բանակը ռուսական խաղաղապահ ուժերի հետ համատեղ եւ այս առումով որևէ բան մեծ փոփոխություն մենք չենք ունենա։ Ես ուզում եմ բարձրամանել մեր ձևակերպումը պայմանագրային եւ պրոֆեսիոնալ հասկացությունների մեջ մենք պետքա որոշակի տարբերակում մտցնել։ Մենք ինչ խնդրեմ ունեինք երկար տարիներ։ Գիտենք այդ խնդրեմ, բայց ցավոք էլի չենք չնկատելու ենք տալիս կամ նկատում ենք, բայց տեսեք, պայմանագրային բավականին մեծ թվով զինծառայողներ ընդգրկված են մարտական հերթապահության մեջ, բայց մեր պայմանագրայինները ըստ էության 14 օր իրականացնում էին մարտական հերթապահություն, 14 օր գնում էին զբաղվում էին իրենց գործերով, մեկ գյուղատնտեսությամբ, մյուսը այլ աշխատանքով եւ ըստ էության մարտական պատրաստության բարձրացման հետ կապված աշխատանքները շատ թերի էին ի սահմանափակ։ Պրոֆեսիոնալ զինվորական ինչով է տարբերվում։ Նախ արդեն ես կարծում եմ, որ սահմանների պահպանությունը պետք է իրականացնեն սահմանապահները։ Զինված ուժերը ոչ պատերազմական իրադրության ժամանակ պետք է գտնվեն իրենց մշտական տեղակայման վայրերում եւ նրանք պետք է 24 ժամ շաբաթվա մեջ 7 օր ամսվա բոլոր աշխատանքային օրերին զբաղված լինեն բացառապես մարտական պատրաստության խնդիրներով։ Այսինքն այս ընթացքում նրանք չպետք է շաբաթվա կեսը զբաղվեն, օրինակ գյուղատնտեսությամբ, մյուս կեսը զինվորականությամբ։ Նրանք պրոֆեսիոնալ պետք է զբաղվեն իրենց աշխատանքով, բայց մենք պետք է հասկանանք նաև, որ սա բավականին երկար գործընթաց է, դա 1-2 օրում որքան էլ ցավալի է հնարավոր չի անել։ Եվ այդ գործընթացը ուզում եմ ասել, որ սկսվել է ըստ էության 2018 թվականից, որտեղ 2018 թվականին երրորդ բանակային կորպուսում մասնավորապես մենք սկսեցինք բավական մեծ ծավալների հատուկ նշանակության արագ արձագանքման պրոֆեսիոնալ ջոկատների ձևավորումը եւ հետագա գործընթացներում այդ կառուցվածքը ցույց տվեց իր արդյունավետությունը։ Շատ կարևոր եմ համարում, որ մենք կոմունիկացիաների բացման թեման պահենք մեր ուշադրության կենտրոնում, որովհետև ես ունեմ ցավոք սրտի կասկածներ, որ հենց Ադրբեջանը ամեն ինչ անում է այս գործընթացը տորպեդահարելու եւ Հայաստանը շրջափակման մեջ պահելու համար։ Եվ ուզում եմ, որ մենք արձանագրենք, որ մենք հետևողականորեն գնալու ենք հունվարի 11-ին Մոսկվայում ստորագրված համատեղ հայտարարության իրականացմանը, որովհետև մեր համար ռազմավարական խնդիր է օր առաջ երկաթուղային կապ հաստատել Ռուսաստանի Դաշնության հետ, օր առաջ երկաթուղային կապ հաստատել Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Եվ սա կնշանակի, որ մենք կարողանում ենք ըստ էության տրանսպորտային, տրանզիտային ուղի դառնալ Պարսից ծոցից մինչև Խաղաղ օվկիանոս եւ ամեն օր։ Եվ ելի եմ ասում, խնդրում եմ մեր ուշադրությունը այս հարցի վրա, որ իրականում Ադրբեջանը շատ մեծ հավանականությամբ ամեն ինչ կանի, որպեսզի կոմունիկացիաների բացումը տեղի չունենա։ Եվ ուզում եմ տնտեսական լավատեսությունը կրկին հիմնել, հենել նախկինում իմ արած հետևյալ հայտարարության վրա։
որը ուղիղ կապ ունի կոմունիկացիաների բացման հետ։ Ես արդեն ասել եմ, որ շատ է խոսվում այդ մասին եւ դա արդարացի է, որ Ադրբեջանի տնտեսական հզորացման գործում շատ մեծ դեր է ունեցել նավթը, գազը, նավթամթերքը, բայց ուզում եմ էլի մեր ուշադրությունը հրավիրել մի փաստի վրա, որ Հայաստանը տիրապետում է պայմանական ասած 21-րդ դարի նավթի հսկայական պաշարների, 21-րդ դարի երկու նավթի հսկայական պաշարների, մեկը պղինձն է, մյուսը ջուրը, եւ մենք պետք է կարողանանք այնպես անել, որ Հայաստանի Հանրապետությունը ոչ թե հանքաքար արտահանող երկիր լինի, այլ մետաղական պատրաստի արտադրանք արտահանող երկիր եւ սա ուղիղ կապ ունի կոմունիկացիաների բացման հետ, որովհետեւ ներդրումային միջավայրի այդ կարգի մեծ տնտեսական նախագծեր իրագործելու համար էական է երկաթուղային կապի արկայությունը։ Իհարկե մենք արդեն 2018 թվականից սկսել ենք ջրային պաշարների կուտակման հնարավորությունների ուսումնասիրությունը եւ մյուս կողմից Հայաստանը ոռոգման եւ խմելու ջրի կուտակման մեծ ծրագիր պետք է իրականացնի եւ այս երկու հենքի վրա պետք է լինի հիմնված մեր տնտեսությունը։ Եվ ելի ուզում եմ ընդգծել, որ այո, մենք տիրապետում ենք 21-րդ դարի նավթի, պղնձի եւ ջրի հսկայական պաշարների, տարեկան 7 միլիարդ խորանարդ մետր ջուր է ձևավորվում Հայաստանի Հանրապետության տարածքում եւ դրա մի չնչին մասն է, որ մենք ի վիճակի ենք լինում կուտակել։ Հաջորդը, որ մեզ համար ունի ռազմավարական նշանակություն, կրթության ոլորտի բարեփոխումներն են։ Եվ ես ուզում եմ ընդգծել, որ մենք շարունակում ենք Հայաստանում նախակրթարանների ստեղծման բավականին լայնածավալ ծրագիրը եւ մենք այդ ծրագիրը հետեւողականորեն շարունակելու ենք։ Ըստ էության այս շղթայի մաս է, որ մենք մեր կարծիքով վերջապես կարողացել ենք գտնել մի բանաձև, որով պրոֆեսիոնալ ուսուցիչների աշխատավարձը հետեւողականորեն շարունակաբար եւ ըստ էության պայմանական ասած անընդհատ կավելանա։ Եվ դրա համար ես արդեն ներկայացրել եմ, ներդրվում է ուսուցիչների որակավորման հաստատման ատեստացիայի գործընթաց եւ այս տարվանից սկսած ատեստացիա անցած ուսուցիչների աշխատավարձը նոյեմբերից 30-ից 50%-ով կբարձրանա եւ շարունակաբար բոլոր այն ուսուցիչները, ովքեր իրենց որակավորումը կվերահաստատեն, նրանց աշխատավարձերը առաջին փուլում կբարձրանա 30-ից 50%-ով, հետագայում նրանք իրենց գործունեության արդյունքում հնարավորություն կունենան հավաքել կրեդիտներ, բարձրացնել իրենց որակավորման հավաստման մակարդակը եւ շարունակաբար ունենալ աշխատավարձերի բարձրացում։ Հաջորդ ուղղությունը, որ մենք որդեգրել ենք, գիտության ֆինանսավորման ավելացումն է։ Դուք գիտեք, որ մենք այս տարի նաև խորհրդարանի հետ համագործակցությամբ, չնայած ինչ էլ անում ենք խորհրդարանի հետ համագործակցությամբ ենք անում, 14.5%-ով ավելացրեցինք գիտության ֆինանսավորումը 2 միլիարդ դրամ հավելյալ միջոցներ տրամադրելով։ Եվ ուզում եմ ասել, որ 2022-ից 2025 թվականների ընթացքում ամեն տարի գիտության ֆինանսավորումը միջինում աճելու է 3-ից 5 միլիարդ դրամով։ Ընդ որում ուզում եմ ընդգծել, որ ինչպես ուսուցիչների պարագայում, այս դեպքում էլ մենք հիմա ներդրում ենք մի համակարգ, որը գիտաշխատողների աշխատավարձերի շարունակական բարձրացման հնարավորություն պիտի ընձեռի, սկսած ասպիրանտներից, վերջացրած գիտահետազոտական ինստիտուտների տնօրեններից։ Հարգելի գործընկերներ, հաջորդ ուղղությունը, որ մենք որդեգրել ենք, արդեն ասացի, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության ձևավորմամբ, եւ ես ուզում եմ ընդգծել, որ այստեղ էլ մենք ֆինանսավորման էական ավելացում ունենք 2019 թվականին բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը ունեցել է 5 միլիարդ 570 միլիոն դրամի ֆինանսավորում, 2021 թվականին բյուջետային ֆինանսավորումը հասել է 9 միլիարդ 137 միլիոն դրամի, ըստ էության ավելի քան 40%-ով ավելանալով նախորդ տարվա նկատմամբ։
եւ ես հենվելով այս ամենի վրա ուզում եմ կրկին ընդգծել իմ համոզմունքը, որ Հայաստանում այո ապագա կա, որ Հայաստանում այո կա ապագա։ Եվ ուզում եմ մեր բոլորիս ուշադրությունը հրավիրել մի այսպիսի կարևոր հանգամանքի վրա 2019 թվականին ընդունված կառավարության ծրագրում մեզ համար սկզբունքային հարց է բռնության բացառումը որպես ներհայաստանյան հարցերի լուծման միջոց կամ բռնության, նույնիսկ օրինական բռնության կիրառման դեպքերից հնարավորինս խուսափել եւ դա մեզ համար ծրագրային դրույթ է եւ ես ուզում եմ ուրախությամբ ընդգծել, որ այն իրավիճակները, որ մենք ունեինք խորհրդանշական ձևով ասած Երևանի Հանրապետության հրապարակում, Երևանի Բաղրամյան պողոտայում, Երևանի Դեմիրճյան փողոցում, մենք այդ իրավիճակները հանգուցալուծել ենք առանց որևէ բռնության։ Եվ սա շատ կարևոր արձանագրում է։ Այն ժամանակ, երբ որ Հայաստանի ձեզ հայտնի շրջանակները ամենօրյա ռեժիմով առաջարկում էին գլխատել, կախել, գնդակահարել իշխանության ներկայացուցիչներին, այդ նույն ընթացքում Հայաստանի Հանրապետության իշխանությունը իրավապահ մարմինները իրավիճակները հանգուցալուծեցին ոչ միայն առանց որևէ կրակոցի, նույնիսկ մի ոստիկանական մահակ չի բարձրացել վերև։ Եվ ես ուզում եմ կրկին ընդգծել, որ համաձայն խորհրդանական ընդդիմության հետ ձեռք բերված պայմանավորվածության եւ այդ պայմանավորվածությունը նախապես քննարկվել է նաեւ Հայաստանի Հանրապետության նախագահի հետ Հայաստանի Հանրապետությունում 2020 թվականի հունիսի 20-ին տեղի կունենան արտահերթ խորհրդարանական ընտրություններ եւ սրա ամենակարևոր եւ մեծ սիմվոլը այն է, որ մենք սրբորեն պահել ենք, պահպանել ենք ժողովրդից ստացած իշխանությունը, թույլ չենք տվել, որ պատահական մարդիկ, որոնք իշխանագողության շատ հարուստ փորձ ունեն, ձեռք գցեն այդ իշխանությունը եւ մենք այդ իշխանությունը վերադարձնում ենք ժողովրդին։ Եվ եթե ժողովուրդը կորոշի այդ իշխանությունը կրկին պատվիրակել մեզ ազատ արդար ընտրություններով, մենք կշարունակենք մեր գործունեությունը, մեր պայքարը հանուն ազատ, երջանիկ եւ հզոր Հայաստանի եւ համոզված եմ, որ հայ ժողովուրդը կհաղթի։ Շնորհակալ եմ, պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին։